Պարոն Գրիգորյան, եթե կարելի է անդրադառնաք օրվա խորհրդին եւ ձեր կարծիքով ինչու հնարավոր չեղավ 44-օրյա պատերազմում պահել Շուշի քաղաքը, որը բերդաքաղաք էր եւ հայկական հսկողությամբ էր։ Նախ առաջինը բոլորին շնորհավորում եմ այսօրվա կապակցությամբ։ Սա մեր համար եղել է եռատոն։ Ճիշտ է, այսօր մենք Շուշին կորցրել ենք, բայց այդ եռատոնը մենք կրկնապատկել ենք, Շուշին վերադարձնել ենք։ Իրականում այս օրը մայիսի 9-ը, նախ առաջինը 45 թվականին մեր պապերը իրաց հաղթական քայլն են արել Ռայխստագի բակում, իրենց հաղթական պարն են պարել Ռայխստագի բակում, իրենց պատերի վրա իրենց անուններն են գրել եւ ամբողջ աշխարհին ասել են, որ մենք այստեղ ենք եղել եւ մենք հաղթել ենք։ Եւ դա կրկնվել է մայիսի 9-ին 92 թվականին, երբ որ մենք հաղթականորեն մեր ջոկատները, քանի որ բանակ դեռևս չկար, մեր կամավորական ջոկատները կարողացան հերոսաբար ազատագրել Շուշի քաղաքը եւ ամբողջ դարեր ի վեր եւս մի անգամ առաջ անգամ մենք հաղթական մեծ ցնծություն ունեցանք։ Իսկ ձեր երկրորդ հարցին, ինչու չկարողացանք 44-օրյա ժամանակ պահպանել Շուշի քաղաքը, Շուշի քաղաքը մենք կարայինք ցանկացած գնով կարայինք պահեինք, ոչ միայն Շուշի քաղաքը, այլ նաև Ղարաբաղը։ Մենք ռազմական տեսանկյունից, ես արդեն բազմիցս տարբեր հաղորդումների ժամանակ ասել եմ, ռազմական տեսանկյունից մեր հայկական բանակը չի պարտվել։ Եթե իրականությանը նայենք, մենք կռվել ենք մոտավորապես 7 պետության դեմ ու մենք պետք է մինիմում 5 օրվա մեջ պարտված եղնեինք 5 օրվա մեջ։ Եվ մենք 44 դիմակայել ենք ու 44 օրվա ընթացքում բացի Մադաղիս Ջաբրայելի հատվածից եւ Մադաղիս Թալիշ եւ Ջաբրայելի արդեն 15-20 հորետոր Ջաբրայելի հատվածից մնաց մենք տարածքներ չենք կորցրել, մնաց տարածքները դա կլի Հադրութի շրջանը, դա կլի Շուշին, դա հանձնվել է դավաճանության արդյունքում եւ դավաճանությունը իրագործվել է Հայաստանի Հանրապետության իշխանությունների եւ Ղարաբաղի որոշ ծախված իշխանավորների եւ գեներալների արդյունքում։ Դա փաստ է եւ կգա ժամանակը բոլորը յուրաքանչյուրը իրենց համար այդ այս օրվա համար պատասխան են տալու։ Պարոն Գրիգորյան, դուք ասացիք, որ մենք նորից ենք ազատագրելու։ Ինչպես եք պատկերացնում այդ իրողությունը, այդ դրվագը ներկայիս իշխանությունների վարած քաղաքականության, հա, պարագայում, երբ նրանք փակել են Արցախի էջը, բանակցությունները, ինչպես նաև վերադարձի հարցի քննարկման վերաբերյալ նշում են, որ ներկա դրությամբ այն, ինչ կա իրականությունում, այդ բանակցությունները չեն կարող որևէ հանգրվանի հասնել։ Երբևիցե բանակցություններով ոչ մի արդյունքի չես կարող հասնել։ Այո, բանակցություններով կարող ես ինչ-որ հարցեր կանոնակարգել, բանակցություններով որ միայն ուժն է ծնում իրավունքը։ Եվ մենք, այո, այս իշխանությունները ոչ թե ինչ-որ բանակցություններ, ինչ-որ չգիտեմ ինչ, այլ այս իշխանությունները փաստացիորեն տանում են ոչ թե Ղարաբաղ արդեն կորցրել են, տանում են Հայաստանի Հանրապետությանը դեպի կործանման։ Եվ մենք պետք է շատ արագ տեմպերով միջոցներ ձեռնարկենք այս իշխանությունների հեռացման առաջի հերթին, երկրորդ հերթին Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զարգացման, նոր վերազինման ու զարգացման, տնտեսական Հայաստանի Հանրապետության տնտեսության զարգացման արագ տեմպերով եւ պատրաստ լինել հաջորդ արդեն երկիրը հզորացնելու պատրաստ լինել, որպեսզի մենք մեր հողերը նորից վերադարձնենք ու վերադարձնելու ենք։ Ես համոզված եմ, ես տեսնելու եմ դա, ես առաջիններից մեկն եմ լինելու, որ մտնել եմ Շուշի քաղաք, ոնց որ 92 թվականին, այս անգամ էլ ես առաջիններից մեկն եմ լինելու, որ մտնել եմ Շուշի քաղաք։ Ես դա բացահայտ հայտարարում եմ ու ասում եմ, որ դա այդպես լինելու է։ Շնորհակալություն։